հայտարարել ենք եւ դեմ ենք համընդհանուր հայտարարման։ Անիմաստ գործ է։ Պարտադիր հայտարարագրում պետք է լինի բոլոր պետական պաշտոնյաների համար։ Պետական հիմնարկներում աշխատողների համար սրա հետ խնդիր չկա, սա ճիշտ է։ Բայց դնել այդ բեռը մարդկանց վրա, ես հասկանում եմ ինչի համար են անում։ Մեր ժողովրդի մի ստվար զանգված կա, որոնք իրենց բարեկամներից գումարներ են ստանում Ռուսաստանից եւ ամբողջ նպատակը սկզբից գույքագրել այդ ամենը, հետո մի օր սենց են անելու, հարկման տակ դնեն։ Ասելու են դու եկամուտ ես ստացել։ Դա եկամուտ չի, այդ մարդը Ռուսաստանում աշխատելուց եկամուտը արդեն ինքը եկամուտը ստացել է, եկամտահարկը այնտեղ տվել է, գումար է ուղարկում իր հարազատներին։ Դու այստեղ ես հարկում, այդ ինչ կրկնակի հարկում է։ Պատճառը դա է։ Հրաժարվելու ենք, չենք անելու, մարդկանց լրացուցիչ բեռի տակ երբեք չենք դնելու եւ չենք արել։